Հարազատներ ջան, բարի երեկո։ Ոնց եք։ Ժողովուրդ ջան, Սաղիթ կարոտել եմ, այսօր լայվ չեմ մտա, այսօր ձեր ոչ մեկին չեմ տեսել, ոչինչ։ Որ մտեք էջես, աշխատանքը ստենաք, կհասկանաք, որ շատ մեծ աշխատանքի մեջ եմ, էլ է։ Վիրավոր զինվորների տներով եմ անցել, բոլորի նկարների մեջ են, իրեք հոգու բաց եմ թողել, որովհետև որն արդեն ավարտվեց մեր համար առավոտվա 8-ից այդ մարշուտի մեջ ենք, այսենց ասած, չգիտեմ, օգնել ենք, զինվորի հետի նկարները բոլորի իմեջում ա, իմ լսարանից եկած քույրիկը դրսից հովանավոր զինվորի կողքի աղջիկն ա, շատ թանկ քույրիկ ա, շատ հոգատար, շատ ծանր օր ունեցավ, շատ հուզումնալից օր ունեցավ ինքը, դրսից եկած մեր քույրիկը օգնեց զինվորներին իր հնարավորության չափով, ես այդ զինվորների ցավը տանեմ, երեխեք, շատ հետաքրքիր էր։ Համ լացեղանք, համ հյուրասիրվեցինք, համ չգիտեմ, ամեն ձևի բոլոր զինվորների նկարների իմեջում ան, որ օգնել ենք, երկու հատն էլ նոր եմ օգնել, մեր գյուղի մեջ չեմ հասցրել նկարել, որովհետև այն վիճակը չէր, այն մյուսի հետ դեմքը ամբողջովին ավիրված էր, էլի չենք նկարել, մի խոսքով, որը որ ցանկացել ա նկարվել ա, որը չի ցանկացել, էլի մեր զինվորներն են, մեր օգնած զինվորները մեր այջի մեջ են, այն որ իրեք հատ այսօր գրանցել եմ ու չեմ հասցրել, ու բոլորին ում որ ասել եմ 10-ից հետո կզանգեք, ուղիղ 10-ից 20, բոլորդ հերթով զանգեք, հերթագրեմ, կարգավորեմ, որ մյուսներին էլ օգնեմ, ու ամեն ինչի համար երեխեք շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ Աբարանի ողջ ջոկատից, այդ բոլոր հոպարներից, իրանց ֆիզիկապես ցույց տված աջակցության համար, շնորհակալ եմ դրսի մեր հայությանը ինձ ու իմ զինվորի կողքին կայնելու համար, չգիտեմ ոնց ասեմ, համ լավ օր եմ ունեցել, համ ծանր օր եմ ունեցել, համ շատ, չգիտեմ, սենց հուզումնալից, մի խոսքով շատ դժվար էր, շատ լացինք, շատ, չգիտեմ, համել մեր հոգիները մի տեսակ սենց խաղաղվեց, որ կարեցանք լնենք նորից այդ զինվորների կողքին, մի խոսքով ժողովուրդ ջան, բոլորիցդ շատ գոհեմ, շնորհակալ եմ, մի թեթև այսօր իմ օրը չեմ ուզում փչացնեմ, ատամներս լվացել եմ, չեմ ուզում բերանս կեղտոտեմ, ուրեմն իմ նկարների տակ, որ ընդհատվեց մի խոսքով, այդքան զինվորների կողքելել ենք, վաղը նորից կանցնենք մեր աշխատանքին, այն զինվորներին, որ այսօր չեմ հասցրել, հաստատ ինձ ճիշտ կհասկանաք, որ օրը վերջացավ, ու սենց կիսատ մնաց, կարակ մտնեք իմ մեջը, տենաք ինչքան զինվորի կողք ենք եղել, շատ դժվար էր, սաղ տարբեր, մեկը կոշում էր, մեկ Երևան մյուս ծերներ, մեկը հիվանդանոցներ սպասեցին, մինչև մտանք, մի խոսքով, սենց ծանր խառը օր ենք ունեցել, դրա համար էս վիճակն էլ է, ժողովուրդ ջան, այնուն, որ խնդրել եմ զանգի 10-ից հետո, 10-ից 20 ուղիղ կզանգեք հարազատներ, տետր գրիչով նորից համարները կգրենք, նորից կանցնենք ձեզ աջակցելուն անպայման, որովհետև մենք պարտավոր ենք բոլորս, ոչ մի զինվորի ծնող թոչասի շնորհակալ եմ, այդ մենք ենք շնորհակալ, ու իմ ես անդառնալի աշխատանքը, որ ես անում եմ ծեծուտելով, չգիտեմ, աջ ու ձախ հալածվելով, ասեմ ձեզ, ինչ էլ անեմ, մեռնեմ էլ զինվորի մատ քիչ ա, բայց իմ նկարների տակ ինձ մեր քրֆողի մաման, այ այդ զինվորները պտի սենց անեմ, 1000 անգամ կներեք, ես նրանց ա վերաբերվում, ով ինձ մեր ակրտե, նրանց մաման այդ զինվորները կանենեն, ինչ որ պետք ա, այն որ դուք ձեր կեղտոտ բերանը բաց եք անում, գառլախներ, դուք ինքներդ էլ կարակ կանգնեք զինվորի կողքին, բայց դուք սրբություն չունեք, դուք հազիվ եթա կանգնեք մարոզի կողքին, տիկին մարոզ ջան, ասեմ քեզ երկու բառ չեմ ուզեց այսօր բերանս կեղտոտեմ, նախկին Ռոբերտա Սերժական կլանը պետք է այսօր իմ բերանից չհելներ, բայց հելավ, այն որ դու 40-25 տարեկան զինվորին որպես զոհվածի մայր կայնում ես, գոռում ես, պորնիկ դու ով ես, ուրեմն քեզ ասեմ, այդ տղերքը հողի, քարի, անձրևի ձանտակ կռիվ տվեցին իմ ու քո նմանների համար, ոնց որ ձեր մյուս տղերքը, պարզ ա, բարի եղ այդ տղերքին հարգես, ու այդ տղերքը քո համար պոռնիկներ չեն, պոռնիկ այն մարդիկ են, այն իշխանություններն են, որոնց դու պաշտպանում ես, իմացար, նրանք պոռնիկ չեն,
Նանք դու ինչ ինչերի մեջ ով են անցե։ Եկել են հասը երաբլուր, ո՞վ էտել պղծեցիք, էտել հարամեցիք, տղերքին գած պատերազմը սկսված օրվանից մենակ հարամելով եք, պղծելով եք զբաղված, ուրիշ ոչ մի բան չեք անում։ Լավ տեսանք ձեր 17 կուսակցությունը, ձեր ռոբերտասերժական կլանը, լրիվ տեսանք ինչա կատարվում, պարզա, ամեն ինչ տեսանք։ Ընդհատվեց հույրեր ունեմ, ես իմ ընկած զինվորներից հավը տանեմ, ես խոնարհվում եմ նրանց առաջ, ես ում որ օգնել եմ, ինձ համար թանգու հարազատ են, ամեն ամիս էլ պետք է գնամ օգնեմ, այնում էլ որ այսօր խոսքի այդ վեճը հասցրեցի, օրս ավարտվեց, որովհետև այդ իմ հույրն էլ դրսից եկած իմ հովանավորը իմ միջոցով ձեզ հովանավորողն արդեն հոգնել էր, ի վիճակի չէր, նա իմ էջում գցած է, իմ զինվորներն իմ էջում են, շատ շնորհակալ եմ, մի քիչ ուշ լայվ կմտնեմ, տիկին Մարոսկու անմակարդակ վերաբերմունքի պատասխանը երաբլուրում զինվորների նկատմամբ, դրա պատասխանը ես ինքս քեզ կտամ, ներկայիս գործող իշխանության և ներկայիս գործող իշխանության կողքը կանգնած հասարակության տեղը բոլորիդ պատասխանը ես կտամ։ Ռուսը պահանջեց հանել երագույնը, հանձնել զենքը, ես էլ ասացի, ես իմ հողի վրա եմ, Աղավնոյի համայնքապետ։ Լրագիր կետեմի զրուցակիցն է Քաշաթախի շրջանի Աղավնո համայնքի ղեկավար Անդրանիկ Չավուշյանը։ Պարոն Չավուշյան, ռուս խաղապահների հրամանատարությունը ձեզ կոչ էր արել հանձնել զենքերը, կատարել եք նրանց պահանջը և ինչ իրավիճակ է գյուղում։ Հիմա կայուն վիճակ է, բայց սպասողական վիճակում ենք, ռուս խաղապահների պատասխանատուն մեր ասացից կարող է ավելի լարվել, բայց կարող է նաև մեզ հասկանալ, չգիտենք, մենք հիմա ամեն ինչի պատրաստ ենք, իրենք ասում են, զինաթափում ենք, օրենք է, մենք ասում ենք լավ, պահպանենք օրենքը, բայց մյուս կողմից էլ ադրբեջանցիները մեծ քանակի զրահատեխնիկա են անցկացնում մեր տարածքով, ես ասել եմ ռուս կամանդիրին, խնդիր չկա, հենց հիմա էլ կարող եմ զենքս տալ, բայց դուք կարող եք երաշխիք կանգնել, որ մեր անասնապահը չի կորելու, մեր բնակիչը չի կորելու, ասաց խոսք եմ տալիս, ես էլ ասեցի մինչև հիմա ճանապարհից 8 հոգի կորել են, հիմա ինձ կարող ես պատասխան տալ, իմ երեխեքը այստեղ են, վախենում եմ, զենքը ընդամենը իմ պաշտպանվելու միջոցն է, դու ինձ զրկում ես դրանից, ոնց, նա ասաց, ես այս տարածքի պատասխանատուն եմ, ոստիկանապետն եմ, ամեն ինչն եմ, բոլորս ենթարկվում եմ, ասաց դու ինձ խանգարում ես, ես էլ պնդում եմ, որ պաշտպանվելու իրավունք ունեմ, թշնամին մորթում սպանում գնդակահարում է, դա է իրենց մշակույթը, ասացի նաև, թե ադրբեջանցիները մեր խաչքարերը ոնց են ջարդում ու փշրում, մենք 28 տարի է պահպանում ենք իրենց շիրիմները, պատմամշակութային կոթողները, ասացի իմ ընտանիքը 3 միլիոն է, ավելի ճիշտ 10 միլիոն, նկատի ունեմ հայ ազգին, ես ընտանիքիս հետ միշտ քննարկում եմ, այսինքն այս հարցը պետք է բարձրաձայնեմ, զրույցը պետք է ներկայացնեմ հանրությանը, ես ասացի, զենքի հանձնում ընդունումը պետք է լինի մամուլով, ինչ կար խոսել ենք, նույնիսկ ես իրեն ասել եմ, իմ տեղեկություններով դու ադրբեջանամետ ես, ասաց ես հայ ընտանիքում եմ մեծացել, ասացի հիմա ոչ պետք է հայամետ լինել, ոչ ադրբեջանամետ, եղեք ռուս խաղապահ, չհիշեցնեմ ձեր գործի անունը, ես էլ ինձ համար հանգիստ ու խաղաղ ապրեմ, բացի դա, նաև պահանջում եմ յուղից հանել երագույնը, ես ասացի, որ մենք Լիբանանում, Սիրիայում, որտեղ ապրել ենք, հայ անգամ օտար երկրում իր գլխի վրա դնում է երագույնը, ասաց պետական բոլոր հիմնարկներից երագույնը պետք է հանել, օրենքն է այդպես, ես էլ ասում եմ, ես իմ հողի վրա եմ, քեզ համար քո դրոշն է կարևոր, ինձ համար իմ երագույնը, ես իմ հողի մեջ եմ, այդ 5 կիլոմետրի մեջտեղն եմ, ոչ մեկին չեմ խանգարում, ես դրոշը չեմ հանել, խնդիրը այն է, որ պետական հիմնարկներ չլինեն, հայություն չկա, մենք էլ ասում ենք, չէ, պտի մնանք հայ, մնալու ենք ձեր ասելով շի եղբայր, ես իմ տան մեջ հայերեն պետք է խոսեմ, Քաշաթաղի շրջանի մյուս համայնքներում, Բերձորում, Սուսում եւս զենքերը հանձնելու հրանք կա, այո, դժբախտաբար բոլորը հանձնել են, շուտվանից են հանձնել, միայն մեր մոտ է, որ զենք կա, ինքը եկավ ու ասաց, դու ինձ խանգարում ես, ես չեմ հանձնելու իմ զենքը, ես եթե տամ եմ, իրեն ասել եմ, մեկ է, քեզ խաբելու եմ, ավելի լավ է ինձ մոտ թույլտվությամբ մի քանի զենք թողես, որպեսզի քեզ ստիպված չխաբեմ, ինքը անձամբ չասաց, բայց կողքից ասացին, որ հնարավոր է Ռուսաստանի քաղաքացիներ բերեն մեր գյուղ բնակվելու, ես դա նախապատրաստական ծրագիր եմ համարում, որ ես ռուսի հովանոցի տակ ապրող եմ, չէ, ես պտի ապրեմ հայ, թող գան սպանեն, իմացյալ մահն է մահ, թող գան ինձ ու իմ ընտանիքին սպանեն, իմ ընկերները բոլորը զոհվել են, դրանից լավ բան չկա,
միանալ այդ շարքին, բայց իմ նպատակը ապրելն է, պաշտպանելու նպատակ ունեմ։ Ես ասել եմ, ուզում եմ մեկ ընտանիք էլ մնա, չեն գնալու, մնալու ենք այստեղ։ Մենք երաշխավորում ենք Ստեփանակերտի Բերձորի բնակիչների անվտանգությունը։ Դուք ինչ եք նկատում, այդ տարածքները հայաթափելու նպատակ է դրված։ Հիմա մենք օրենքով ջուր, հոսանք, կապ չունենք, հենց նոր իմ կապը միացավ։ Պայմաններ պետք է ստեղծեն, որ մարդը մնա, ոչ թե խեղճացնեն։ Ես ասել եմ, գետի ջուրեր կխմենք, մոմի լույսի տակ էլ կմնանք, բայց չեն գնալու այստեղից։ Դժվարությունը մարդու համար է, մեկ է, մնալու ենք։ Ասացի, որ մնալու ենք այստեղ, տոնածառը դնելու ենք, մեր նահատակների հիշատակը հարգելու ենք, որպես քրիստոնյա նշելու ենք։ Իրենց հիշեցրեցի, որ դուք էլ եք քրիստոնյա։ Ասացի, ձեր նվերն էլ կտանք, կոնյակ։ Ես իրեն ուզում էի հասկացնել, որ քո զինվորները ինձ եկել են մի անգամ ասում էին մագազին վոդկա։ Ես ասել եմ, օղի չկա մեզ մոտ, մենք չենք խմում։ Արցախի իշխանությունները ինչ են ասում։ Ես իմ Facebook-ի էջում ասացի, եթե հարկ եղավ, կստեղծենք ահավնո հանրապետություն։ Ես շատ չեմ մեղադրում, ինձ համար չէ, բայց գոնե ժողովրդին տեր ու տիրական լինեն։ Այսօր իշխանությունը ժողովրդի տերը պետք է լինի։ Մենք չենք դժգոհում, մեր ընկերների միջոցով լուծում ենք ժողովրդի կամավորների խնդիրները, բայց դե զգացմունքներով լուծված ենք։ Ասում ենք, ուր է, մեկը գար պետական մարմիններից ասեր, ոնց եք, ինչ եք անում։ Այդ խոսքից հետո եկան պետական մարմիններից Հայաստանի ու Արցախի սոցիալ-նախարարները։ Ռուս խաղապահները վստահեցնում են, որ եթե անգամ զենքերը հանձնենք, ձեր անվտանգությանը ոչինչ չի սպառնա։ Ինքը իր ձեռքը իր բրոնեժիլերին խփեց, ասաց, խոստանում եմ, տեղեկացված եկել էր, ասաց, լսել եմ, դու մի գիծ մինապատել ես։ Ես ասացի, այո, այդպիսի բան կա, ասաց, կարող ես մեզ ցույց տալ։ Տարա բարձրացավ վերև, տեսավ, ադրբեջանցիների մեծ կուտակում կա, ասաց, չէ, շատ կուտակում կա, ես գնամ, զորքով գամ, իրենց քշեմ։ Գնաց ու չեկավ։ Երևի իր ընդհանուր նաճարնիկն էլ ասաց, չէ։ Հիմա ես ինչ հասկանամ, գալիս ես, ինձ զինաթափում ես, դրոշազրկում ես, ես կոնֆլիկտներ չեմ ուզում իրենց հետ, փորձում եմ հանգիստ բացատրել։ Քանի մարդ է շարունակում ապրել գյուղում, մարդիկ այստեղ ապրում են, դա փաստ է, սովորաբար միշտ 11-13 ընտանիք կա գյուղում, գալիս են նաև անհատներ։ Ես գյուղացիներին ասում եմ, որ չհաճար սխալվում է նա, ով հայրենիք հասկացողությունը ինձ հետ է կապում։ Ամենամեծ սրբությունը հայրենիքն է, անձերը հեչ, պետք է գնան ու գան։ Ես ասում եմ, այդ զգացողությամբ մնացեք, մենք ամեն ինչով իրար կողքի կլինենք, դիրքերում, ինչ, գալու է, թող մեր բոլորի վրա գա։ Մենք այսօր շրջապատված ենք մեծականակ տեխնիկա ունեցող ադրբեջանցիներով։ Ես էլի չեմ վախենում, ես ասացի, դու այսօր իմ մայրաքաղաք Ստեփանակերտ բերում ես Ազերի, առևտուր է անում։ Ես էլ նույն միտքն ունեմ, կարաս ինձ Բաքու տանես, նոր տարվա առևտուր անեմ, ասաց, դա ուրիշ հարց է, թեկուզ ինձ սպանեն էլ ջանդան, բայց պետք է մնա այդ միտքը գաղափարը հայրենիքը պաշտպանելու։ Այսինքն, եթե սա էլ տանք, լավ, հետո, լավ, բոլորս վախկոտ ենք, գնացինք, ո՞նց ենք ապրելու, ուր գնանք ապրելու, ում աչքերին նայենք, ինչ ասեմ օտարին, եկան ոտքով մտան մեր երկիր, թող սպանեն կամ մահ, կամ ազատություն, բայց մենք ընտրում ենք կյանքը, չենք ընտրում մահը։